Ես չեմ ընկալում այն փաստարկը, երբ որ ասում են, «Է, սահմանադրությունը լավն է, պարզապես վատ են կատարում»։ Լավ սահմանադրությունը հենց նրա համար է, որ հնարավորինս մեծ խոչընդոտներ ստեղծի վատ կառավարողների համար։ Հնարավորինս լայն հնարավորություններ տա հասարակությանը, ժողովրդին մասնակցելու իր քաղաքական ճակատագրի որոշմանը։ Երբ որ մենք ասում ենք սահմանադրությունը լավն է, բայց կառավարողները վատ են, մենք մոռանում ենք նաև, որ մենք փոքրամասնության իրավունքները, քաղաքական փոքրամասնության իրավունքները ընդհանրապես մոռացել ենք մեր սահմանադրության տեքստում։ 95 թվականին դա ընդհանրապես չկար, 2005 թվականին մենք կարողացանք գոնե ասենք մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը որպես պարլամենտական ինստիտուտ հաստատել, 3/5 մեծամասնություն նախատեսեցինք, որպիսի այդ մարդու իրավունքների պաշտպանը չընտրվի միայն կառավարող քաղաքական ուրեմն մեծամասնության կամքով, նման հնարավորություններ, ինստիտուցիոնալ հնարավորություններ, նորմալ սահմանադրություններն ընձեռում են։ Եվ եթե ուշադիր նայեք հայեցակարգը, նման առաջարկություններ կան նաև հայեցակարգի տեքստում։ Ինչ վերաբերում է կոնկրետ պարոն Զադոյանի հարցերին, երկրորդ հարցը ես չեմ կարծում, որ սահմանադրական ուրեմն բարեփոխումների խնդիր է, ի վերջո մենք քրեական օրենսգիրք չենք գրում, այլ սահմանադրություն են գրում։ Առաջին հարցի հետ կապված, այո, մենք նախատեսում ենք, որ այսպես կոչվող ճակերտների մեծ, ասեմ, կարգավորող հանձնաժողովները իսկապես պետք է սահմանադրությունում իրենց ամրագրումը ստանան, որովհետև եթե մենք պոզիտիվիստորեն ելնում ենք մեր գործող սահմանադրության ամփոփող 3-րդ հոդվածից, որտեղ ասվում է, որ ժողովուրդը իր իշխանությունն իրականացնում է սահմանադրությամբ նախատեսված պետական իշխանության ու տեղական ինքնակառավարման մարմինների միջոցով, ըստ էության սահմանադրության մակարդակով մենք կարգավորող կամ անկախ հանձնաժողովներին ընդհանրապես տեղ չենք թողել, և բացառությամբ հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի, որը որ ուղղակի սահմանադրական ամրագրում է ստացել, մնացած հանձնաժողովների գործունեությունը սահմանադրական հիմք որպես այդպիսին չունի։ Մենք նախատեսում ենք, դա քննարկման առարկա է դեռ լինելու, համենայն դեպս իմ առաջարկը այդ առումով կայանում է նրանում, որ օրենքը նման հանձնաժողովներ ստեղծելու հնարավորություն ստանա առաջինը հիմնական իրավունքների, տարբեր բնագավառների պաշտպանության հարցով, և երկրորդը սահմանադրական այլ հիմնարար արժեքների պաշտպանության հարցով, և հակակոռուպցիոն հանձնաժողովը կամ հակակոռուպցիոն ինչ-որ մարմինը կարող է հենց այդ ուրեմն կարգավորող կամ անկախ հանձնաժողովներից մեկը լինել։ Դրանց ձևավորման կարգի ընդհանուր գծերը մենք արդեն քննարկել ենք որոշակի առումով, և կարծում եմ, որ սահմանադրության փոփոխությունների նախագծում իր արտացոլումը կգտնի։ Ամեն դեպքում նման մարմնի գոյությունը ռեալ օգուտներ կտա իմ կարծիքով միայն այն պարագայում, երբ որ մենք դա չդիտարկենք որպես մոզաիկայից դուրս ինչ-որ մի առանձին օղակ, այլ դա դիտարկենք ամբողջ համակարգի շրջանակներում։ Եթե մենք ունենանք կոլեկտիվ կառավարում պարլամենտական համակարգի պայմաններում, եթե մենք սահմանադրության մակարդակով ունենանք փոքրամասնության, քաղաքական փոքրամասնությունների իրավունքների ռեալ երաշխիքներ, իսկ դրանց առանձին էլեմենտներ բավականին հստակ ամրագրված են արդեն հայեցակարգի մակարդակով, եթե մենք հանրաքվեի ինստիտուտը իսկապես դարձնենք գործող ինստիտուտ, մեր այսօրվա սահմանադրությամբ հանրաքվեն ժողովրդի հետ ունի միայն այն կապը, որ իշխանությունները ինչ-որ նախագիծ հրամցնում են ժողովրդին, ըստ սահմանադրության ժողովրդին մնում է այո կամ ոչ ասելը։ Մեր կարծիքով, և դա ամրագրված է ուղղակիորեն սահմանադրության հայեցակարգում, անհրաժեշտ է, որպիսի քաղաքացին ինքը նախաձեռնություններ ցուցաբերելու իրավունք ունենա։ Որոշակի տոկոս ուրեմն ստորագրությունների պարագայում այդ նախաձեռնությունը պարտադիր պետք է քննարկվի ազգային ժողովի կողմից, և եթե չընդունվի այն տարբերակով, որը որ առաջարկվում է քաղաքացիական նախաձեռնության քաղաքացիական նախաձեռնության կողմից, ապա դա անպայման պետք է դրվի հանրաքվեի։